Sokol Media Group-ը ներկայացնում է։ Ինչպես են ապրում և պահպանում սեփական ավանդույթները Հայաստանում ազգային փոքրամասնությունները։ Ինչ սովորույթներ և առանձնահատկություններ ունեն նրանք։ Որտեղ են խաչվում հնագույն երկու ժողովուրդների ազգային դիմագծերը։ Գուցե խոհանոցում Հայաստանի հրեական համայնքի նախագահ Ռիմա Վարժապետյան Ֆիլլերը աշխարհի խոհանոցում։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։